Այդ հողերը պետք է հետ վերցնենք։ Սյունեցին ինքը իր հողը չի թողնի ու չի գնա ուրիշտեղ, խնձորեսկի գյուղապետ։ Ես ասել եմ, որ քաղաքականությամբ չեմ զբաղվել ու չեմ զբաղվում։ Ինձ համար մեկ է, երկրի ղեկավարը ով է, որովհետև այսքան ժամանակ ոչ մեկից ոչ մի բան չեմ տեսել։ Այդ մասին առաջին լրատվականի հետ զրույցում նշեց Սյունիքի մարզի խնձորեսկի գյուղապետ Երվանդ Մալունցը, առադառնալով նրան, որ Սյունիքի համայնքները պահանջում են վարչապետի հրաժարականը։ Հարցին, թե ինքը բացառում է, որ քաղաքական դրդապատճառներով են պահանջում վարչապետի հրաժարականը, հաշվի առնելով, որ միայն Սյունիքի համայնքներն են այնպիսի հարց դրել, հնարավոր է նախկին մարզպետներն են հրահրում, Մալունցը պատասխանեց. Ես չեմ կարծում, որ այստեղ հրահրելու կարիք կա, որովհետև խնդիրը մերն է, համայնքներինն է, բնակավայրերինն է, այսօրվա դրությամբ սահմանի վրա ապրողն է խնդրի առջև կանգնած, պետք է մեկը այդ խնդիրների մասին անի, որ բոլորը իմանան, թե ինչ խնդիրներ կան։ Անդրադառնալով գյուղի արոտավայրերի խնդրին, որոնք անցել են հակառակորդի տրամադրության տակ, գյուղապետը ասաց. «Այդ հողերը պետք է հետ վերցնենք, որ արոտավայրերի հարցը լուծվի ու կարողանանք անասուններին պահել. Դրանք ազատագրված տարածքներն են խնձորեսկին կից»։ Այսինքն, Սյունիքը ընդհանուր առմամբ նման խնդրի առաջ կանգնած է. ուրիշ մարզերից են գալիս անասուններին առնում տանում, հիմնականում եզդիներն են տանում. Դե եթե հնարավոր լիներ մեզ մոտ պահել, հենա մեր ժողովուրդը կպահեր, չէր վաճառի, արոտավայր չկա անասունը մեզ մոտ պահելու համար»։ Հարցին, թե բա ինչով են զբաղվելու խնձորեսկցիները, գյուղապետը արձագանքեց. «Հիմնականում երիտասարդները ինքնապաշտպանության են, պոստերում կանգնած են. Անասնատերերը վաճառում են անասուններին, այս տարի կերն էլ է խնդիր, կեր չկա, որ առնեն»։ Նա ընդգծեց, որ պետությունը ինչպես նախկինում, այնպես էլ հիմա որևէ աջակցություն չի ցուցաբերում։ «Պետությունը երբ է աջակցել այս խնդիրներին, որ հիմա աջակցի»։ «Մենք հիմա կանգնած ենք գյուղապետներով, համայնքի ղեկավարով, դրանից բարձր պետության ներկայացուցիչ չեմ տեսել, որ գա, տեսնի, թե ինչ խնդիրներ ունենք»։ Հարցին, թե արդյոք այս իրավիճակում կարող է արտագաղթը մեծանա Սյունիքից, նման տրամադրություններ կան, Մալունցը պատասխանեց. «Ոչ, չեմ նկատում, որովհետև Սյունեցին ինքը իր հողը չի թողնի ու չի գնա ուրիշտեղ. Ընդհակառակը, հիմա ավելի պետք է համախմբվեն, կենտրոնանան ու պաշտպանեն Սյունիքը. Մենք պետք է ամեն ինչ անենք, որ դրսից գա բնակչությունը, տներ սարքեն, լավ բաներ անեն, երիտասարդները չթողնեն գնան»։ Ինչ գնալու մասին է խոսքը։ Հնարավոր է Ադրբեջանը ժամանակ է ձգում, որ ռազմագերիների մարմնական վնասվածքները անհետանան և ապացույցներ չլինեն։ Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը օրերս հանդիպել է անհետ կորած և գերության մեջ հայտնված զինծառայողների և խաղաղ բնակիչների մի խումբ հարազատների հետ, որին մասնակցել է նաև Արցախում խաղաղապահ առաքելության իրականացնող Ռուսաստանի Դաշնության զորակազմի հրամանատար Ռուստամ Մուրադովը։ Վերջինս անձամբ այցելել է Ադրբեջան, տեղում հանդիպել հայ որոշ ռազմագերիների հետ և նրանց անուն ազգանունները տրամադրել հայկական կողմին։ Արցախի նախագահը նշել է, որ Ադրբեջանը այս պահի դրությամբ հաստատել է գերության մեջ գտնվող ավելի քիչ անձանց անուններ, քան մեր անարարքելի ապացույցներն են ցույց տալիս։ Այս առնչությամբ փաստաբան Արաղ Ազարյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ եթե հայկական կողմը ունի տվյալներ, դրանք պետք է ներկայացնի գերիների հետ կապված բացված դատավարությանը։ Երկրորդ, եթե ունեն տվյալներ, պետք է դիմեն Կարմիր Խաչին, որպեսզի վերջինս դիմի Ադրբեջանի Կարմիր Խաչին այդ մարդկանց մոտ գտնելու համար։ Բնականաբար Ադրբեջանը կմերժի դա, բայց եթե հետո պարզվի, որ կան այդ անձինք, խնդիրներ են ծագելու։ Ավելի լավ է իրավական գործընթացը շարունակել, և ես վստահ եմ, որ Հայաստանը հաջողություն կգրանցի Միեդում հարուցված վարույթի շրջանակներում։ Արաղ Ազարյանը հավելեց, որ քանի որ բանակցությունները դեռ ընթանում են տարբեր թեմատիկ ոլորտներով, սա էլ ոլորտներից մեկն է, պետք է բանակցություններ վարվեն ռազմագերիների հարցով։ Հարցին, իր կարծիքով որն է պատճառը, որ Ադրբեջանը չի ներկայացնում իրական թվերը։ Հնարավոր է, որ նրանցից ոմանց խոշտանգած անգամ սպանած լինեն, փաստաբանը պատասխանեց։ Հնարավոր է, ժամանակ են ձգում, որ մարմնական վնասվածքները անհետանան, որ ապացույցներ չլինեն, որովհետև իրեն գիտեն, որ ռեպատրիացիայի ենթակա անձինք, նաև մահացածները հետո մեզ մոտ դատաբժշկական փորձականության են ենթարկվում, և իրենք դրա հետևանքով կարող են խնդիրներ ունենալ։ Երկրորդ, իրենք կարող են մանիպուլյացիաներ անել, որպեսզի ռազմագերի ասվածի շրջանակը լայնացնեն ու նախկինում մեզ մոտ
հանցագործությունների համար դատապարտված քելբաջարի դիվերսանտներին հետստանում։ Հնարավոր է իսկապես, որ օժանդինք արդեն մահացած լինեն, եւ իրենք հետքերն են թաքցնում։ Այդ դեպքում նրանք կհամարվեն անհետ կորածներ։ Իրավական գործընթացներում անհետ կորած անձը իր կարգավիճակով հավասարեցվում է մահացած անձի, եւ եթե փաստերը ցույց տան, որ նա եղել է Ադրբեջանի իրավազորության ներքո, արդեն պատասխանատվությունը ավտոմատ կերպով անցնում է պետության վրա, որը տվյալներ չի տրամադրում։ Հյուսիսային Կիպրոսի վերաբերյալ արդեն 35 տարի այդ խնդիրը կա։ Դիտարկմանը, թե արդյոք Ադրբեջանը միտումնավոր է գործընթացը զգզգում, նա արձագանքեց. Ես կարող եմ ասել, որ դեռ 1 ամիս է անցել ռազմական գործողությունների դադարից հետո, տրամաբանորեն դա դեռ ողջամիտ ժամկետ է, որ դեռ չեն վերադարձրել ռազմագերիներին, բայց մյուս կողմից, եթե Արցախի նախագահը ասում է, որ ձգձգում են, նշանակում է ինքը ինֆորմացիա ունի։ Ես ձգձգման հնարավոր մի քանի պատճառների մասին արդեն նշեցի։ Ռուս ուղղափար եկեղեցին որոշել է Ղարաբաղի եկեղեցիների պատկանելիությունը, հայկական ինքնության ոչնչացումը։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը գրել է, որ ըստ Բաքվի բռնապետի Քարոզ Չամեքինայի դադիվանքում Քարոզիչ է նշանակվել ոմն Ռաֆիկ Դանակարի, որը ահվանա ութիական քրիստոնյա ուղափար համայնք ՀԿ փոխնախագահն է։ Ակնհայտ է, որ նշված ՀԿ-ն հերթական արհեստածին կարույցն է, ինչը երևում է հենց անվանումից, և ստեղծվել է բացառապես հակահայկական քարոզչական նպատակներով, չունենալով որևէ աղերս եկեղեցական գործերի հետ։ Հատկանշական է, որ Ադրբեջանի ութիական համայնքը ավանդաբար եղել է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ։ Հավանաբար հենց սա է պատճառը, որ ժամանակին Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Ալեքսեյ Բ-ն հրաժարվել էր այդ համայնք ընդունել ռուս ուղափար եկեղեցու հոտի շարքերը։ Ըստ այդմ, դադիվանքի ինքնահռչակ Քարոզիչ կոնկրետ անձը պետք է հստակորեն պարզաբանի քրիստոնեական որ եկեղեցու ներկայացուցիչն է, ինչ իրավունքով, ինչ և ում համար է քարոզելու հայկական հռչակավոր սրբատեղիում, գրում է նա։ Հայաստանում մեծ աղմուկ է բարձրացրել դադիվանքում այդ քարոզչի հայտնվելը։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրից հետո Պուտինի ու Լավրովի մակարդակով հատկապես շատ է խոսվում Ղարաբաղի քրիստոնեական ժառանգության պահպանման մասին։ Այս հոգատարությունը երախտագիտության ու դրվատանքի է արժանացել հայ հոգևոր ու աշխարհի ղեկավարների քաղաքական դասի կողմից, հատկապես նշվում է դադիվանքի մոտ ռուսական զինվորական ուղեկալի տեղակայման հանգամանքը։ Միևնույն ժամանակ, խոսելով Ղարաբաղի քրիստոնեական ժառանգության մասին, ենթադրվում է, որ խոսքը հայկական ժառանգության մասին է, և հայկական կողմը հենց այդպես էլ ընկալում է, սակայն քչերն են ուշադրություն դարձրել, որ ոչ Պուտինը, ոչ Լավրովը չեն նշում հայկական բառը։ Իրենք էլ են ենթադրում, որ դա հայկական է, և կարիք չկա դա նշելու, թե գործ ունենք այլ բանի հետ։ Բանն այն է, որ ռուսական մամուլում հոդվածներ ու հարցազրույցներ են հրապարակվում այսպես կոչված Ադրբեջանում Կովկասյան Ալբանիայի քրիստոնեական հետքի մասին, ընդ որում բավական ակտիվ են ռուս ուղափար եկեղեցու ներկայացուցիչները, օրինակ քննարկվում է Ղարաբաղի նշանավոր համալիրների դադիվանքի, Գանձասարի, Ամարասի պատկանելիության հարցը։ Նույն ուղիների մասին նշվում է, որ նրանք ուղափարներ են եղել, բնականաբար հայերի մեղքով ուղափար եկեղեցին պարակտվել է, հայերը մնացել են մոնոֆիզիտներ և ուդիները պետք է վերադառնան ուղափարությանը։ Ընդհանրապես նշվում է, որ այսպես կոչված ադրբեջանցիները ամենևին էլ երկվոր թուրքեր չեն, այլ Կովկասյան Ալբանիայի բնիկ ժողովուրդ, որը եղել է քրիստոնյա, սակայն ներկայում քրիստոնյաներ են մնացել մոտ 10,000 ուդիներ։ Նկատի է առնվում Քաղ Կեդոնի ժողովը, երբ տեղի ունեցավ այդ պարակտումը։ Ընդ որում ռուս հոգևոր դասը խնամքով մոռացության է տալիս, որ Ռուսաստանում քրիստոնեությունը տարածել են հենց Քաղ Կեդանական ուղափար հայերը, Բյուզանդիայի հայ կայսրի օրոք։ Թեման կարիք ունի մասնագիտական լուրջ պարզաբանումների։ Նոյեմբերի 9-ից հետո Ռուսաստանի իշխանությունը խոսում է Կովկասում խաղաղ համակեցության մասին։ Լավրովը այսօր հայտարարեց, որ Կովկասի բոլոր ժողովուրդների խաղաղ գոյակցությունը կնպաստի շրջանի կայունությանն ու բարգավաճմանը։ Այսպես կոչված Ադրբեջանի մասով տարբեր ժողովուրդների թեզը բավական ուշագրավ է Բաքվի սեփական էթնիկ ինքնության երկարամյա որոնումների, ինչպես նաև Ղարաբաղի օկուպացիայից հետո հայկական ինքնության ոչնչացման ֆոնին։
Ինչ մոդել է կիրառվելու և ինչ ժողովուրդներ են բնակեցվելու Ղարաբաղի տարածքում և շուրջ։